Դուք լսում եք լրատվական ռադիոն, մեր երկրի առաջին և միակ մասնավոր հասարակական քաղաքական ռադիոկայանը։ Լրատվական ռադիո, FM 106.5։ Լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում թարմ ուղեղով հաղորդաշարը, ողջույն հարգելի ռադիոլսողներ և ռադիոդիտողներ, ես Ժաննա Ավակյանն եմ, այս տաղավարում բազմիցս զրուցել ենք աղբի վերամշակման, տեսակավորման, աղբի վերամշակման գործարան ունենալու և այլ խնդիրների մասին այս ոլորտի, մի հետաքրքիր լուծման մասին ենք այսօր զրուցելու, իմ զրուցակիցը հայ-ամերիկյան USTEC ընկերության հիմնադիր Մայքլ Ալոյանն է, բարև ձեզ պարոն Ալոյան, շատ հետաքրքիր հաջողված փորձի մասին ենք խոսելու, ինչպես եք Կարնիի մոտ 50 տարվա աղբավայրը մեկ ամսում վերացրել և արդյունքում նաև ունենք վերամշակման արդյունքում նաև հումք կա, որը լաբորատոր փորձակնության է ենթարկվել, եթե չեմ սխալվում։ Մինչև հիմնական այդ գործառույթին անդրադառնալը, կուզենայի մի քիչ պատմեք ընկերության մասին, քանի տարի է, որ շուկայում ընկերությունը ինչով է զբաղվել առհասարակ։ Ընկերությունը մենք մտածում ենք հիմնադրել նոր ընկերությունը Հայաստանում, դրա համար կոչում ենք Հայ-ամերիկյան, քանի որ մենք ինքներս Ամերիկայում երկար տարիներ զբաղվել ենք աղբի ոչ միայն վերամշակմամբ, այլ նաև աղբի հավաքելով, աղբը տեսակավորելով, վերամշակելով, աղբանոցներում ստեղծելով սանիտարական վիճակներ, ինչպես որ Կարնիում ասենք արեցինք, փորձառությունը ունենք մոտ 25 տարուց ավել փորձառություն, Լոս Անջելոս գավառի տարբեր քաղաքներում ունեցել ենք էքսկլյուսիվ պայմանագրեր, ըստ որի աղբի ամբողջ գործունեությունը կատարվել է մեր հիմնարկության միջոցով։ Վերջին մի քանի տարիներին, քանի որ մենք Հայաստանում ինչ-որ ուրիշ գործունեություններով էինք զբաղվում, հաճախ ենք Հայաստան այցելում և քանի որ աղբը դա հանդիսանում է մեր հիմնական բիզնեսներից մեկը, ուշադրություն ենք միշտ դարձնում աղբի արկավիճակին Հայաստանում, ինչ վիճակում ագտնվում, ցավոք սրտի շատ վատ վիճակում ագտնվում, դա ոչ միայն աղբանոցներ, այլ թեկուս անցած ամառ տեսանք սանիտեկի իրավիճակը, Երևան քաղաք աղբի մեջ կորած, և դրանից ելնելով հանդիպումներ ունեցանք տարածքային նախարարության փոխնախարար, երևի մի ամիս առաջ, երկու ամիս առաջ դեռ, մի ամիս առաջ դեռ փոխնախարար Դավիթ Գևորգյանի հետ, մասնագետների հետ, առաջարկեցինք ինչ-որ մի քաղաքում ցուցադրական պիլոտային ծրագիր իրականացնել ձեր ֆինանսավորմամբ։ Այո, մեր ֆինանսավորմամբ, որպեսզի ցույց տանք, որ աղբը դա պրոբլեմ չի, պարզապես պետք է զբաղվել աղբով, երբեմն նաև շահավետ բիզնես կարող է դառնալ, նաև շահավետ բիզնես, եթե գիտեք ինչ եք անում իր հետ։ Հանդիպեցինք Մարսպետի հետ, Ռոմանոս Պետրոսյանի հետ Կոտայքի շրջանի, ունեցանք մի քանի հանդիպումներ, Գառնիի շրջանում վերցրեցին Գառնիի քաղաքը, քանի որ Գառնին լինելով տուրիստական քաղաք, ունենում ամոտարապես 500 հազարից ավել տուրիստներ, և երբեմն երբ որ աղբանոցը, քանի որ քաղաքի մեջ է հենց գտնվում, ու քամին գալիս է հակառակ կողմից, այդ աղբի տհաճոտը հասնում է մինչև տաճար, մինչև այդ կենտրոնական տուրիստական վայրերը, որը ստեղծում է տհաճ, ինչ-որ Հայաստանի մասին, որ տհաճոտ։ Չորս շաբաթ տևեց, Ամերիկայից հրավիրեցինք մեր պարտներ, ասեմ, պարտներներից գիտնական, ումը որ պատկանում է այդ պատենտը, քիմիկոս, և Ջերի Ֆլինչի հետ մեկտեղ կազմակերպեցինք Գառնիի աղբավայրի լիկվիդացումը, ասենք։ Չորս շաբաթվա ընթացքում աղբը վերացավ, 50 տարվա ձեր ասացի աղբը վերացավ, և արդյունքում ստացանք մոտ 2 տոննա պարարտանյութ, որը հանձնվեց գյուղնախարարության լաբորատորիաներից մեկը Էջմիածնի ճանապարհի վրա, փորձություն, մի քանի տարբեր փորձություններ, 3-4 փորձություններ անելուց հետո տվեցին պատասխան, որ ինքը օրգանական հարուստ պարարտանյութ է, ոչ մի վատ բան չունենալով իր մեջ, կարող է օգտագործվել տնտեսության մեջ։ Ամերիկայում նման այդ պարարտանյութը ոչ միայն օգտագործվում է
յուղ տնտեսության մեջ, այլ նաև կարելի է օգտագործել որպես անասնակեր, կարելի է օգտագործել իրեն խտացնելով որպես ձկանկեր. Երևան Հայաստանը ընդհանրապես այդ ձկանկերը պարտադրություն, դրան գալիս են ոչ լավ որակի օրգանիկ ինչ-որ քիմիական բաներ, որից անգամ ձկներից ինչ-որ տհաճոտ է գալիս երբեմն, կամ մրցունակ չեն հայկական պտուղ բանջարեղենը Եվրոպայում, քանի որ օրգանիկ չեն. Իսկ օգտագործելով օրգանիկ լավ պարարտանյութ, դա կարող է դառնալ մրցունակ եվրոպական շուկաներում, ամերիկայան շուկայում, եւ արվելի մի քանի անգամ ավելի թանկներով վաճառվել։ Ես ուզում եմ մեջբերել ձեր հնչեցրած մտքերից մեկը, որ Նուբարաշենի աղբանոցը հնարավոր է Քամարում 6-ամսում վերացնել եւ բացի վերացնելուց տարածքը նաեւ դարձնել հանգստյան գոտի։ Այո։ Ինչպես եք պատկերացնում դա գործնականը։ Օգտագործելով նույն ферментները, որը որ մենք օգտագործել ենք Արնիում, ես կարծում եմ 6-ամիս ես մի քիչ կոնսերվատիվ երկար ժամանակ եմ անգամ ասել, մի քիչ ավելի կարճ ժամանակում զապասով ասած, ավելի կարճ ժամանակում հնարավոր է աղբը վերացնել ամբողջ Նուբարաշենի այդ աղբանոցը, հոտը, հիվանդությունները, բակտերիաները, կենդանիները, թռչունները, որոնք գալիս են, այդ բոլորը վերանա, եւ տեղում այդ բոլորը վերացնելուց հետո, հողով ծածկելուց հետո մենք չենք ունենա ոչ մի վտանգավոր բան։ Ես մի քանի, երևի մեկ, երկու շաբաթ առաջ երկրում չէի, բայց եկա ինձ ցույց տվեցին, Հայաստանում չէի, գործով դուրս էի գնացել, եկա ցույց տվեցին, որ քաղաքապետը Հայկ Մարությանը ցույց էր տալիս, որ ինչ-որ գործեր սկսել են կատարվել Նուբարաշենի աղբանոցում, հողով ծածկում են ինչ-որ տարածքներ։ Միգուցե դա լավ է, բայց պատկերացրեք, եթե կա ինչ-որ քաղցկեղով հիվանդություն եւ այդ հիվանդության վրա բինդ փաթաթելով, ասենք, առողջացավ մեր հիվանդը, դա չի լինի, չէ, հիվանդությունը ներսից գործում է, այդ վտանգավոր մասերը պետքա վերացնել, այդ հոտն է, այդ հիվանդություններն է, հազար ու մի բակտերիաներ կան, վնասակար։ Իսկ դա մեծ ֆինանսներ պահանջող, թե տեխնիկան, թե նյութերը, որոնք օգտագործվում են։ Եթե այդ գործարքը կկատարվի Ամերիկայում, Եվրոպական ինչ-որ մի երկրում, դա կլինի նման օրինակ Լոս Անջելոս քաղաքում աղբանոցի վերացման համար մի քանի $100 million գումար նստեց դա վերացնելը։ Բայց քանի որ դա, ես ասում եմ, երևի մի 15 տարի առաջ, բա ինչ-որ բան, տեխնիկան զարգանում է, բացի դա, սա մեր հայրենիքն է, որ ասենք մենք ուզում ենք ինչ-որ մի բան ունենալ, լումաներ դնել հայրենիքի համար, այդպես գումարներ չինա, երևի 10 անգամ 20 անգամ ավելի էժան կնստի, եւ եթե անգամ մրցակցորեն հրավիրվեն տարբեր հիմնարկներ դրսից, ներսից, ուզենան վերացնել այդ աղբանոցը, ես վստահ եմ, եթե ոչ մենք, մեկ ուրիշ հիմնարկության կողմից, եթե դա կատարվի, դա կնստի մի քանի տասնյակ միլիոն դոլար։ Ոլորտով հետաքրքրված մարդիկ ավելի հակված են աղբի վերամշակման գործարան ունենալու Նուբարաշենում, եթե փորձենք համեմատել, հա, որն է ավելի ձեռնտու, գործարան ունենալը, թե աղբը վերացնելը։ Ես ասեմ, ուրեմն Հայաստանում աղբ, ինչպես գիտեք, մենք ոչ միայն Ամերիկայում, այլ նաև Եվրոպայում, Ռուսաստանում տարբեր ժամանակներ զբաղվել ենք աղբի գործունեությամբ, Հայաստանի աղբը, ինչպես ասեցի, մի քանի տարի, մոտ 10 տարի եղել է մեր ուշադրության կենտրոնում։ Մենք գիտենք, որ Հայաստանում, Երևանում աղբը չի տեսակավորվում նախնական բնակարաններում, մարդիկ աղբը ինչպես կա, այնպես լսում են աղբամանների մեջ, որպես աղբ ինքը իրենից երևանյան աղբը չի ներկայացնում ինչ-որ շատ մեծ հարստություն ունեցող ինչ-որ աղբ, քանի որ այն գործունները, որոնք մասերը, որոնք վաճառքի ավելի օգտակար են, դրանք շատ քիչ է պարունակում երևանյան աղբը։ Եթե տեսակավորման պարզապես դրվի ինչ-որ գործարան, այդ գործարանը հաջողություն չի ունենա, պարզապես տեսակավորում, վերամշակում,
Առավել ձեռնտու պայման մենք առաջարկել ենք վերացնելով հինն ու Բարեշենի աղբանոցը, անգամ տարիներ առաջ ես հանդիպում ունեցա քաղաքապետարանում, քաղաքապետարանը, Երևանի քաղաքապետարանը որոշել էր ինչ-որ պարտք վերցնելով մոտ 40 միլիոն եվրո կառուցել նոր աղբանոց. Աղբանոցի կառուցումը դա չի նպաստի աղբի վերացմանը, դա կլինի տնտեսական ծանրություն Երևան քաղաքի բյուջեի վրա, քանի որ ինքը միայն փող վերցնող բիզնես է աղբանոցը. Մենք առաջարկեցինք քաղաքապետարանում փող քաղաքապետին դա մի քանի տարի առաջ, որ այդ պարտքը վարկը թող չվերցնեն. Մենք մեր ներդրումով աղբանոցը փակենք և կառուցենք նոր աղբանոց և կողքը աղբից ստանալով էլեկտրոէներգիա, որը դա կլինի ամենալավ ձևը և աղբի վերացման համար, և ինքը չի լինի ծանրություն քաղաքապետարանի բյուջեի վրա, վճարել, ինչ-որ աշխատողներ պահել, բացի դա, որպեսզի ասենք, բիզնեսը մեզ տալով մենք աշխատելով այդ բնագավառում, քաղաքապետարանին պարտավորվում էինք վճարել ինչ-որ մի գումար ամենամիս լիցենզավորման համար, այդ պայմանագրային, էսկլուսիվ պայմանագրի համար. Բայց չեղավ, որովհետև չուզեցին, մտածի ես չգիտեմ, չեմ կարող ասել ինչու չեղավ, բայց հիմա, որ հետադարձնայում ենք, ասենք, շատ պատճառներ կան, թե ինչու նմանատիպ պրոյեկտներ Երևան քաղաքում անցյալում չեն եղել։ Հիմա քաղաքային իշխանությունը փոխվել է, ինչպես են ձեր ակնկալիքները և ինչպես են նրանք արձագանքում այս նախաձեռնությանը, եթե իհարկե դիմել եք արդեն։ Քաղաքապետարանի անձամբ ես հանդիպել եմ Հայկ Մարությանի շտաբից, ինչ-որ մի քանի հոգի ինձ զանգահարեցին ընտրություններից առաջ, հանդիպեցին, խոսեցին, ես բացատրեցի, որ մենք չենք էլ սկսել գարնի պրոյեկտը, նույն ձևի պրոբլեմներ կար թե Նուբարաշենում, թե Սիլիկյան թաղամասում, առաջարկեցին, որ կարող ենք Սիլիկյան թաղամասի աղբանոցը, քանի որ ինքը շատ մեծ չի, գարնինից ճիշտ է, մի քիչ ավելի փոքր կամ ավելի փոքր, բայց այդ նույն մի քանի շաբաթվա ընթացքում մենք պիլոտային ծրագիրը, որ ասենք գարնիում չանենք, անենք Սիլիկյան թաղամասում, ասեցին ընտրություններից հետո ինչ-որ հանդիպումներ կունենանք, խոսենք այդ մասին, ես ասում եմ, որ ընտրություններից հետո հանդիպումը երևի ազգային ժողովի ընտրություններից հետո հիմա։ Սանիտեկի մասին խոսեցինք, արդյոք թեկուս ոչ մոտ ապագայում նախաձեռնում եք, որ ձեր կազմակերպությունը կարող է դառնալ որպես երկրորդ օպերատոր Երևանում։ Ինչու՞ չէ, մենք ցանկանայինք Երևանում զբաղվել աղբի հավաքելու գործընթացով, բացի նա, որ աղբ հավաքելով, մենք ընդարձակ ծրագիր ներկայացրել ենք կառավարությանը, որի մեջ մտնում են բոլոր աղբանոցների, Հայաստանում կամ մոտ 2000 աղբանոց, այդ բոլոր աղբանոցները վերացնել։ Նոր աղբանոցներում Հայաստանը ունի ծրագիր, որը որ ծրագիրը պլանավորվել է ինչ-որ եվրոպական մասնագետների կողմից, տարիներ առաջ ես հետ Կայանին ասեցի, որ նմանատիպ ինչ-որ ծրագիր փորձում էին անել անգլիացիները, գինը բարձրացնել տարիֆային ինչ-որ 1000 դրամի հասնել, որ մենք ապացուցեցինք, որ դա սխալ է, Երևան քաղաքում 10 տարի առաջ տարիֆը բարձրացնել 1000 դրամի։ Հիմա նույն ձևի ունեն եվրոպական ծրագիր, ըստ որի պետք է ստեղծվի ռեգիոնալ աղբանոցներ և աղբը տեղափոխվի ծայրամասերից կենտրոնացված ինչ-որ վայրեր։ Մենք կարծում ենք, որ դա կբարձրացնի տարիֆային համակարգը, մեկ, երկրորդը կստեղծի լրացուցիչ ծախսեր բյուջեների վրա, քանի որ պետք է ավելացնեն տրանսպորտի մեծ գործողություններ, այդ աղբը պետք է բերվի, հասցվի ինչ-որ մի կետ։ Հայաստանում և շրջակա երկրներում վառելանյութը դա ամենամեծ ծախսերից մեկն է աղբի հետ կապված բիզնեսներում, ի տարբերություն ասենք Ամերիկայի, որտեղ աշխատավարձն ավելի մեծ ծախս կամ աղբանոցն է մեծ ծախս, բայց Հայաստանում դա համարվում է վառելանյութի ծախսը։ Կավելանա տարիֆը ժողովրդի վրա, իսկ դա ինչի ավելացնել։ Մենք առաջարկել ենք, եթե կառավարությունը ասենք Հայաստանը ուզում է պահել այդ ծրագիրը ավելացնել տարբեր շրջաններում
աղբի վերացման հետ կապված պրոյեկտներ, որպեսզի ոչ միայն ամբողջ աղբը չբերվի հասցեվ ինչ-որ մի ռեգիոնալ աղբանոց, դա ունի մի քանի մինուսներ. Առաջերտին, իջացնելով ծախսերը, տրանսպորտային բերել հասցնելով կետ, մեկ. Երկրորդը, ստեղծել աշխատանքային տեղեր շրջաններում. Երրորդ, աղբանոցը, որը որ պետք է կառուցվի ռեգիոնալ ինչ-որ էքս ներդրումով, իր կյանքը, եթե ունենա 10 տարվա կյանք, ամբողջ աղբը բերելով, թեկուս տեսակավորելով, տեսակավորելով Հայաստանում աղբից դուրս կգա մաքսիմում մոտ 10% ինչ-որ ոչ ավել. Դա պլաստմաս, երկաթ, ապակի, թուղթ, ինչ-որ մնացած 90% կգնա աղբանոց, որտեղ որ այդ աղբանոցի կյանքը 10 տարի որոշված կլինի 10 տարի, իսկ հիմա բերելով միայն շինարական աղբը, քանի որ օրգանիկը տեղում շրջաններում կդառնա պարարտանյութ, ապակին, երկաթ, ալյումինը, դրանք բոլորը կհանվեն դուրս, կմտնեն տնտեսության մեջ որպես երկրորդական հումք. Այն մասը, որը որ չի տեսակավորվի, դա կլինի շինարական աղբ, հող, ինչ-որ սենց բաներ, որը չի պարունակում ոչ մի քիմիական վնասակար գործոն. Եվ այդ մասերը բերելով, այդ աղբանոցի կյանքը կլինի ոչ թե 10 տարվա, այլ կլինի 25 տարվա, 30 տարվա, որտեղ դա կլինի աղբի միայն 15-20%-ը. Երկրորդ, ասենք, կարևոր գործոնը, որ եթե աղբանոցը կառուցվում է ամբողջ աղբի համար, որի մեջ մտնում են օրգանիկներ եւ այլն, նստում է, օրինակ, 5 միլիոն, 10 միլիոն, 10 միլիոն դոլար, ասենք, կառուցելով միայն շինարական ցողի համար աղբանոց, եւ պետք չի կառուցել շատ մեծ աղբանոց, քանի որ մենք ունենք ընդամենը փոքր ծավալի աղբ, 10 միլիոն դոլարի փոխարեն կնստի ընդամենը 2 միլիոն դոլար, որը նորից օգուտ է կառավարությանը. Երրորդ մասը, տարբեր ռեգիոններում, օրինակ Երևան, Գյումրի, Վանաձոր, կառուցել ոչ միայն աղբանոցներ, այլ գործաներ, որոնք կստեղծենք արտադրել էներգիա շրջակայքի համար, բնակիչների համար և ինչ-որ ավելի հարմար գներով վաճառվի դա գծերին կամ ինչ-որ բաներին, և ստեղծի այդ աղբից արդեն կստեղծի ինչ-որ գումարներ, որոնք կմտնեն բյուջե, կմտնեն տնտեսության մեջ, օգնեն տնտեսությանը։ Միջազգային փորձին ծանոթ լինելով, ինչ եք կարծում, ինչպիսի մեխանիզմ է պետք ներդնել տանից աղբը հանելու և ամենահաջողված տարբերակը որն է? Ամենահաջողված տարբերակը դա աշխատել երեխաների հետ. Մենք ասենք մեր փորձից գալիս է, որ պետք է ստեղծվեն առաջի հերթին ծրագրեր, որոնք կգնան դեպի դպրոցներ, համալսարանի ինստիտուտներ և պետական ինստիտուցիոն հիմնարկներ. Ստեղծելով տեսակավորման ծրագրեր, այդ երեխան, որը որ տեսակավորում արդեն դպրոցում, գալով տուն, ինքը խոսում այդ մասին։ Եթե մենք վերցնենք, օրինակ, Երևանի դեպքում դպրոցներ, համալսարաններ, պետական հիմնարկներ, դա կլինի բնակչության երևի 20%, 30%, որոնք զբաղվում են արդեն տեսակավորումով։ Կազմակերպելով ինչ-որ ծրագրեր երեխաների հետ, շահողները, որոնք կստանան կոմպյուտերներ, դպրոցները, կստանան ինչ-որ տուրիստական ինչ-որ գործուղումներ կամ ինչ-որ տես բաներ, կշահագրգռի, որ մրցակցություն կստեղծի դպրոցներում, համալսարաններում, ինստիտուտներում, որոնք որ կարժանան ավելի մրցանակների։ Եվ դա, որպես ասենք, տարածում է ընդհանրապես բնակության մյուս հատվածներում։ Մենք փորձել ենք, դարել ենք, և առավելան մի քանի տարում ոչ ավել դա հնարավոր ամբողջ Երևան քաղաքը սկսել և դնել տեսակավորման ծրագրի մեջ։ Միջազգային փորձը դեպի ուր է գնում արդեն աղբի վերամշակման, դրսում ինչ տենդենցներ կան, նորություններ, որոնք միգուցե այստեղ դեռ չեն լսել դրա մասին։ Բոլոր տեղերում հնարավորինս քիչ է ծախսել բիզնեսի մեջ, ներդրումը դնել մինիմալ, աղբի վերացում, եվրոպացներ օրինակ ինչ են առաջարկում, որը որ Հայաստանի համար նորից ձեռնտու չի, ռեգիոնալ աղբ, քանի որ հողը ամեն մի թիզը դա արժեք ունի, մեծ արժեք Եվրոպայում, Ամերիկայում։ Եվ
Քանի որ բայց իրենք վճարում են 40-50 եվրո ընտանիքը աղբի համար ամսվա ընթացքում, կարող են իրենց թույլ տալ շռայլություն մեքենայով աղբը տանել կամ ինչ-որ պլանավորված աղբը տարվի 150-200 կիլոմետր ինչ-որ մի ուրիշ տեղ։ Մաքսիմալ տեսակավորում աղբանոցների հնարավորինս քիչ աղբանոց, ինչ-որ միջոցներով աղբի վերացում, աղբից ստանալ երկրորդական ինչ-որ դրական ինչ-որ բաներ։ Շնորհակալ եմ շատ։ Ես մեկ ուրիշ բան եմ ուզում ասել, մեր ծրագրի մեջ մտնում է նաև, մենք առաջարկել ենք Հայաստանը, ինչ-որ ցանկություն կա Հայաստանում, ունեն ինչ-որ պլանավորված բան, որպեսզի մեքենաներ բերեն դրսից և կոնտեյներներ բերեն դրսից մարզերում օգտագործելու համար։ Վերցնենք եվրոպական սանիթեքի, ասենք, մեքենաները, որ կա, դրանք արժեն 250,000 եվրո, աղբամանները, որոնք եվրոպական ստանդարտի աղբամաններ, արժեն 400 եվրո։ Մենք առաջարկում ենք Հայաստանում արտադրություն, ըստ որի, եթե վերցնենք նորից սանիթեքի մեքենաները, սանիթեքի մեքենաների ինչ-որ մի մասը արդեն վատ վիճակում են գտնվում, եթե դուք այցելեք իրենց գարաժ պարկը, կան մեքենաներ, որոնց գլուխները բացված, ոչ պիտանի, ասենք, օգտագործելու համար։ Քանի որ մեր հայկական վարորդներին, մեխանիկներին ծանոթ չեն այդ մեքենաները, իրանց կոմպյուտերացված ամբողջ սիստեմներով, թեթև պրոբլեմից հետո այդ մեքենան կանգնում է, եթե ուրիշ մեքենան պրոբլեմ ունի, այս մեքենայից վերցնում է ինչ-որ մաս, գնում է մյուս մեքենայի վրա, և ինչ-որ մի ժամանակ հետո այս մեքենան դառնում առաջին մեքենան, դառնում է ոչ պիտանի օգտագործելու համար։ Եվ ինքը իհարկե ասենք արժի մոտ 250,000-300,000 եվրո։ Մենք առաջարկում ենք ստեղծել գործարան արտադրությունը ռուսական կամազ մեքենան, որը որ ավելի ծանոթ է մեր վարորդին, ավելի ծանոթ է մեխանիկին, բազայի վրա ամերիկյան սիստեմի մարմինը աղբի դրվի ու ոչ թե հետևից, որը դանդաղ սիստեմա, էկոնոմիկան իրա լավ չի ընդհանրապես, ավելի շատ ժամանակ է պահանջվում կատարել, օրինակ, նույն գործը, ինչ որ կատարում ամերիկյան աղբի մեքենան, երևի 30-40% ավելի կարճ ժամանակում նույն տարածքը կարող է մաքրի։ Որն է տարբերությունը։ Տարբերությունը մեքենան աշխատում է դիմացից, ամբողջ այդ աղբը հավաքվում է ոչ թե հետևից, այլ դիմացից է, վարորդին ինքը լավ տեսնում է ոնց է աշխատանքը կատարում։ Մեկ, երկրորդը, եթե սա արժի 300-250,000 եվրո, ասենք, կամազի վրա այդ մեքենան, եթե մենք սարքենք, դա կարժենա 100,000 դոլար։ Տարբերությունը 3 անգամից ավելի շատ խնայողություն կլինի։ Աղբամանները, որոնք 1 խորանարդ մետր են, 400 եվրո, մենք կարող ենք պատրաստել 2 խորանարդ մետր, ուստի կրկնակի ավելի մեծ ծավալ ունեցող աղբամանը 300 դոլարով մոտավորապես։ Եթե վարորդը գալիս է, ես մի քիչ տեխնիկական եմ խոսում, չգիտեմ հետաքրքիր է թե չէ։ Եվ վարորդը գալիս է, ասենք, այդ 4 հատ աղբի աղբամաններ, ամեն մեկը 1 խորանարդ մետրով, եւ երբ շատ հաճախ կողքերը տարածքում աղբը թափված, քանի որ աղբամանի պակաս կա սանիթեքում Երևանում, իհարկե կա նաև մեքենայի պակաս, բայց ես դեպքում աղբամանի պակաս, երբ որ գալիս է վարորդը վերցնելու, ժամանակապետ, որպեսի 4 մեքենա, 4 աղբամանը հետևից բարձեն, կողքերը մաքրեն, այս դեպքում, եթե մենք 4 աղբամանի փոխարեն ունենանք 3 հատ 2 խորանարդ մետրանոց, մենք ունենանք ոչ թե 4 խորանարդ մետրանոց, այլ 12, այլ 6 խորանարդ մետր աղբի ծավալ, արդեն ոնց որ 50% ավելի մեծ աղբի ծավալ կա, ոչ թե 4 անգամ է ինքը հետևից դանդաղ բարձում, այլ 3 անգամ առաջից ժամանակի խնայողություն է կատարվում։ Մյուս դրական գործը, դա ոչ միայն կարա, ասենք, սպասարկի հայկական շուկային, այլ նաև լինելով ավելի էժան, 3 անգամ եվրոպականից, և ավելի աշխատունակ, էկոնոմիկան ավելի բարձր, մեքենայի շատ մեծ պահանջարկ կստեղծվի այս մեքենաների Ռուսաստանում, մեր այս մաքսային երկրներում շատ մեծ պահանջարկ կստեղծվի, քանի որ ինքը և էժան է, և ավելի լավ է աշխատում, ավելի շահավետ է այդ մեքենայի օգտագործելը։ Դա էլ ենք առաջարկել, և մյուս կարևոր բանը, եթե այդ գործարանը ստեղծվի, դա կտա մոտ 500 աշխատանքային տեղ
Հայաստանի, մենակ այդ մասը, մնում է մեր կառավարությունը որոշում կայացնեն, ասենք պետք են մեզ դրանք, այդ աշխատանքային տեղերը, արտադրությունները, թե պետք չեն, եթե պետք չեն, մենք կարող ենք դա ստեղծել Ռուսաստանում, քանի որ մեզ առաջարկում են Ռուսաստանում, լավ պայմաններով, բայց մտածում ենք Հայաստանում անենք, օգտակար լինենք, ինչ որ Հայաստանին այդ հարցով. Եթե ասեն չէ, Ռուսաստանում կստեղծենք այդ արտադրությունը. Շնորհակալ եմ շատ, ես հույս ունեմ, որ հաջորդ հանդիպման արդեն կզրուցենք Երևանի Նուբարաշենի աղբանոցի հաջողված փորձի մասին եւ այն կետերի մասին, որը այստեղ քննարկեցինք։ Այսքանը հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, հիշեցնեմ, դուք դիտում կամ լսում եք Թարմ ուղեղով հաղորդաշարը, տաղավարում հյուրընկալել էի Հայ-ամերիկյան Ուեսթեք ընկերության հիմնադիր Մայքլ Ալոյանին, ես Ժաննա Ավակյանն եմ, ինչ նոր հանդիպում։